չես կանադեմ գնաս, ինձ չեն կանադեմ գնան, քո ընկերք ամքո մեշքինը, ես էլ իմ կարծիքը. Հադեգազ եմ տալի ես իմ հանգերով, հետ ասել հավասար, հրոնա երոր ծապերով բրո, դոլարից մինչ եվրո, միշտ էլ աշկի եմ ընգել ես իմ շետևրով, բիտը փոթորիկ, մենք էլ կոտորինք, սարեպ արվեստա, բայ չինել ենք խոտով ռինգ, ռեյտինգը սպիկ ու Հայաստան արա, ստե Հարաստանալը բես ամ դժվարա, կավրակ բա, թո մոտենա ու վատանանա, վիճակեց խոբրա, ոստոնի մանտանա, երբ ես են գտնում, մենք մի տե հարպացենք, երկու մասիվցի, կուշեքում ապրացեն, ֆենոմենալ դարա են բաղ, դեպ սկսարեպ ունենալ, մարդու աշկերիցա Երևում, որ խապում ենա, լավ ինչը վե, բայց միջը վե, թագավորական, ես էլ քեզ նվեր, սաղթազը Կերենին դեմը, հետո ինչ գիշերը ինեմ հանձերըտ, մեկ-մեկ էլ անձեն եմ, ուչ է ամպերի մեջ դու կես տենաս, մեկ անդայ, չես կանադեմ գնաս, ինձ չեն կանադեմ գնան, քո ընկերք ամ քո մեշքինը, ես էլ իմ կարծիքը, թե լիներ ապս ամերիկյան կունեն այդ հոնի միլեն դալը, նստացեն ամայում եմ ինչ են անու վաղը, դվաղթ պրոբլեմա որ կա չատ ժամանակ, պետք փոխարենը չեմ ուզի էլ հարպել, ձասել են չես ուզում կեր բիչ սարքող եմ իմը, ընկերուհի չունը որտև ցեխոտա իմը տինը, fuck ով ակող կինս, կամ ովում փող կինա, fuck դեմ պտանի սավելին կան տանջալի մա, խոսանոտաներից ինձ պատիվա, սկզբի համար ասեմ որ ծուրում մրտիկը սոլի բանալինատիվա, ինչը լավնա կայֆա է թե ձիքա գոնե, հասկացի խոսքերս ոչ ոք ես ես հրաձիք է, ստեղ կրվարար եմ արարի շտելը, ոնց որ հայքի մեջ հայքը դու իսկ ես բրը, քերքից ու սրիցդ բրը, թող է դեմը արի մոտ ասելի ավելոր ձևերը, չես կպնես ինձ, խոսքեր են իմ դեմը, հետո ինչ գիշերը ինեմ անձերըտ, մեկ-մեկ էլ անձեն եմ, ուչ է ամպերի մեջ դու կես տենաս, մեկ անդայ, չես կանադեմ գնաս, ինձ չեն կանադեմ գնան, քո ընկերը կամ քո մեշքինը, ես էլ իմ կարծիքը,